Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր հանդիպել ենք մեր լավ բարեկամ Արմեն Հովանիսյանի հետ, վերլուծաբան, բարև Արմեն։ Ողջունում եմ։ Տիբուխյանը անընդհատ հիշեցնում է, որ պետք է մեր լսարանին հիշեցնեմ լայքելու և տարածելու մասին տեսանյութի եթերի սկզբում, հիշեցնում եմ, խնդրում եմ լայքեք, տարածեք, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ տեղյակ լինեն կարևոր լուրերից և նրանց վերլուծությունից։ Այսօրվա մեր վերլուծության գլխավոր թեմաներից կլինի երևի թե Մյունխենը, հա՞։ Մի տեսակ առաջի օրվա հանդիպումները իմ մոտ տարակուսանք առաջացրեցին, երկրորդ օրն էլ նենց չէր, որ շատ հագեցած էր, ասենքն գերտերությունների ղեկավարներ, արևմտյան կարևոր երկրների ղեկավարներ, դրա փոխարեն տեսանք Հյուսիսային Քրդստան, իմջալոց Հյուսիսային Քրդստանի հետ, եթե չեմ սխալվում, 500 միլիարդի առևտուր կա, բայց այնուամենայնիվ ամենակարևոր առևտրային պարտներներից մեկն է։ Ես չեմ եղել Քրդստանում, բայց իմ մտերիմները, որոնք եղել են անձամբ, ասում են, օրինակ սիգարետների 90%-ը վաճառքի մեջ, դրանք հայկական ծխախոտ 90%-ը բաներում, այդ տիպի էլի շատ բաներ կան իհարկե։ Կոսովոյի վարչապետի հետ հետաքրքիր էր հարցազրույցը, կարծես թե ինչ-որ մեսիջ էր, ճիշտ ասած չես խճճվում ես մեսիջների մեջ, օրինակ բրիտանացի լրագրողի հետ խոսելուց Փաշինյանը կարծես թե Պուտինի միջուկային զենքի ակնարկներ անում, գնում է այդ մեսիջներ, Մյունխենում Կոսովոյի հետ հանդիպում ի՞նչ է կատարում։ Երևի ակնկալում ես, որ Փաշինյանը պիտի ինչ-որ մի հատ նորմալ գիծ ընտրեր ու հետևողական տրամաբանական այսպես իրար հետևից շարված քաղաքականություն արեր, թե երազում եմ ֆանտաստիկայի ժանրից է, հիմա դա ինչ-որ կա, պետք է փորձել հասկանալ, թե որը պարզապես բան կա, չէ, սպիտակ աղմուկ կա ֆոնային, իսկ որը ինչ-որ արժեքավոր բաներ է, կամ դրական արժեք ունեն, կամ բացասական, դա էլ շատ դժվար, բայց մենք արդեն սովորել ենք, հարգելի մարդ, մենք այստեղ փորձում ենք տարբերենք, թե ինչը սպիտակ աղմուկը, ինչը ինչ-որ իսկապես նշանակություններ, ու ես ասեմ, որ ինձ համար ավելի մեծ նշանակություն ունի, որ ՊՆ-ները Հայաստանի և Լիտվայի հանդիպում է, և հայտարարության մեջ ասվում է, որ պայմանավորվեցին համագործակցության մասին, այդ թվում Եվրամիության և ՆԱՏՕ-ի շրջանակում, թե ինձ համար շատ ավելի արժեքավոր այո ակնարկը էլի, հա՞, հա, ասենք, հա, արդեն դա հասկանում ես, ինչի մասին է խոսքը, ինչ վերաբերվում է հանդիպումներին, դա նորմալ է, որովհետև ամեն մի ղեկավար պիտի իր երկրի տնտեսության մասին մտածի, եթե առևտրային կարևոր պարտները ինչի՞ չէ թող հանդիպեն, չնայած սա տնտեսական ֆորում չի, Դավոս չի, կա, չգիտեմ ինչ չի, սա անվտանգության հետ կապված միջոցառում է, հիշեցնեմ, որ հենց Մյունխենի հերթական այս միջոցառումներից մեկի ժամանակ Պուտինը ավետեց պաստորեն պատերազմը արևմուտքի դեմ, որը նաև բերեց շատ և շատ ծանր ժամգույն հետևանքներ ուկրաինացի ժողովրդի համար, հայ ժողովրդի համար, Մյունխենը այդպեսի պատմական նշանակություն ունեցող այսպես միջոցառում է, որ այդ աստիճանի կարևոր հայտարարություններ կարող են արվել, ինձ համար դրական է, որ իհարկե պարզ է Ադրբեջանը դեմք է պահում և պայմաններ դրել, որ Ֆրանսիան չպետք լինի միջնորդ, որտեղ Ֆրանսիան դեպ բանն է, չէ, իրենց արդեն այդպեսի ռեժիմներին անպայման պետք է ունենալ թշնամի և դիվայնացնել ինչ-որ մեկին, էլի, դա բաներ, մասոններ, այլմոլորակայիններ, նու հայրական ու կան, դա մշտական թշնամին է, ինչ-որ չգիտեմ ինչ էր, և այլն, հիմա Ֆրանսիան է դերում, թե Գերմանիան եկավ, ես չեմ կարծում, որ գերմանացու տեքստը և ֆրանսիացու տեքստը շատ իրարից տարբերվում է, հիմա ինչպես ուզում եք ասեք, կարող եք ասել, որ սա շատ հանդուգն հայտարություն էր, բայց վերջի այդ խոսքերը, որ կողմերը պայմանավորվել են շարունակել աշխատանքը խաղաղության պայմանագրի վրա, նշանակում է, որ առնվազն գարնանը մենք պատերազմ չենք ունենա, այսքանը ինչ-որ հայ մարդուն առաջիներին պետք է հետաքրքրի, պետքանը կարող եմ ասել, որ հստակ են, կարող եմ ասել նաև հստակ, որ այսպես ասեմ, վերաբերմունքը, նայք 18 թվականին մի քիչ պահեր կա, երբ պետք է հետ գնաս, որպեսզի ավելի լավ կարողանաս միտքդ հասցնել, Փաշինյանի վարկանիշը միջազգային, ես նկատիչ եմ երկրի ներսում, Հայաստանի Հանրապետության վարկանիշից բարձր էր, որտեղ Հայաստանի Հանրապետությունը դա Ռուսաստանի սատելիտ երկիրը, ՀԱՊԿ-ը և այլն, բայց Փաշինյանը այդ պայմաններում ընտրված դեմոկրատ է, ՍՆ, ՆՆ, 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 ՆՆ
Հիմա ակնհայտ է, որ Փաշինյանին շատ ավելի վատ են վերաբերվում, քան Հայաստանին։ Հայաստանին վերաբերվում են որպես պարտներ, որպես եվրոպական միության եւ ՆԱՏՕ-ի սերտագույն պարտներ, եվրոպական միության փաստոն ընտանիքի մաս, դա ակնհայտ է Բորելի տեքստերը, բոլոր տեքստերը։ Իսկ Փաշինյանին վերաբերում են այսպես էլ։ Հիմա ինքն է ղեկավարը, կարող է Փաշինյանը չլիներ, կարող է լինել Բարբեյուկ Կարապետյանը, չգիտեմ, կարևոր չի։ Մենք գործում ենք Հայաստանի ղեկավարի։ Եվ սա իհարկե Փաշինյանի պահվածքի ուղղակի արդյունք է, այստեղ խարամուտքի դրանում մեղադրել չի կարելի։ Հստակ է, որ Հայաստանը դիտարկում է որպես եվրոպական միության մաս։ Ես համոզված եմ, որ այստեղ ոչ միայն Ադրբեջանի վրա է ճնշում, որ պետք չի պատերազմել եւ այլն հետևանքները, դու կգնաք ռուսական նավի հետևից, ցես պետք է դա եւ այլն։ Այդ թվում ես չեմ զարմանա, եթե Փաշինյանին էլ որոշակի ներգործություն է արվել, որ եղբայր, փոխանակ 3 ամիսը մեկ որոնալուքով վրա հարցակվում են, քո վտանգային հարցերը լուծի։ Մենք առաջարկներ ունենք, արի այդ հարցերը լուծենք։ Այսպես սի առաջին տպավորությունն է, հետո Շատ բան կպարզվի Փաշինյանի գալուց հետո, թե ինչպեսի իրեն պահելու, ինչ, ոնց ասեմ, դիրեկտիվները տալու իր շրջապատին, իրենց հռետորաբանությունը ինչպեսին է լինելու, ինչ են ասելու եւ այլն, դա շատ մեծ նշանակություն։ Նա, դարքիր եմ, գիտես, օրակարգի մասին իմանայինք, ինչ օրակարգով էր գնացել, պես Ալիևը Զելենսկու հետ հանդիպեց, հատկապես սիմվոլիկ էր, որ Ավդեևկայից ուկրաինական զորքերի դուրս բերման օրն էր, նա խոսեց Զելենսկու հետ հենց անգլերեն, դեմոնստրատիվ, եւ ադրբեջանական մամուլը դա շեշտադրում էր, որ շփվել են անգլերենով։ Հետաքրքիր է, չէ՞, ինչու Փաշինյանը չի հանդիպել Զելենսկի հետ, նույնիսկ չգիտեմ, կարճ հանդիպում չի անցկացրել։ Այնուամենայնիվ Զելենսկին ինքը չէր կարողանա երկուսի հետ լանել։ Ես կարծում եմ, որ այդ հանդիպումը Ալիևի ադմինիստրացիան նախապես բավական երկար նախապատրաստել էր։ Ալիևի համար է կարևոր, Բաքվուից միտով նախորդ զգուշացրել են, որ ուզում են հանդիպեն, որ ցանց ցանց, այսինքն Ադրբեջանը էլ դա կարևոր հանդիպում է, նախապատրաստած հանդիպում է։ Ես բնական է, ես համոզված եմ, որ նա Ալիևի բանն է։ Իսկ հիմա խորանանք ինչի համար է Ալիևը ցանկացել, տես Ալիևը Մակրոնից վախենում է, դրա պատճառներն էլ են այդ արքի, չէ՞։ Ակնհայտ ֆոբիա է արդեն մոտը կա, ու այդ ֆոնի վրա ինքը, ասենք, Ուկրաինան, քանի որ թրենդ է, ինքը աշխատում է Զելենսկու հետ անպայման հանդիպի։ Ինչ է սա նշանակում, սա ինչ որ նետ է դեպի Պուտինը, հա՞։ Միանշանակ, այո, բացատրեմ թե ինչու։ Ալիևին դրթում է պատերազմի, ուղղակիորեն, պարզապես են հետևից բրթելով է, այն անեկդոտի նման, որ այսպես կոչված հերոսը ասում է բրթողի այսպես այնպես, չէ՞։ Իրեն հերոսության են բրթում Հայաստանի դեմ պատերազմի Ռուսաստանը։ Թուրքիան ձեռնպայման, ինքը շատ բարդ շրջան է ապրում, իրան պետք է ահռելի միլիարդավոր դոլարների վարկեր եւ ներդրումներ, ինքը իրեն պահում է կիսանորմալ գոնեն, եթե ոչ նորմալ, ինչ որտեղ նորմալ, ինչ որտեղ կիսանորմալ, եւ ինքը շագրգվար չի պատերազմի, որտեղ եթե պատերազմ լինի, ինքը չի կարող Ադրբեջանին թողնել մենակ, իսկ ցանկացած իր մասնակցություն, որը արեմուտքին թվա չափից ինչ որ մի կես քայլ ավել, մորանա պիտի այդ միլիարդներն էլ ամեն ինչ։ Թուրքիան դրպայ է մնում, Իրանի մասին դա չենք խոսում նույնիսկ։ Հիմա Ռուսաստանը իրենց բրթում է, բայց պատասխանատվություն չի կարող կրել հետևանքների համար, չի կարող, որ դրա ռեսուրս ունի, ոչ բան։ Ինչ կարող է առաջարկել Ռուսաստանը Ադրբեջանին։ Դու կռիվը սկսի, ես կմտնեմ հայերին կստիպեմ քո բոլոր պայմանները ընդունել, կապիտուլացվել, աստու։ Կստիպեմ կապիտուլացնել, քո կողքից կբռնեմ, կստիպեմ կապիտուլացնել։ Դիդու մի մտածի, որ քեզ ամենտեղից կվռնդեն, որ ձեր ունեցվածքը կկլեն, որ ձեր սանկցիաների տակ կգնի, բանկա, չէ, ՀԱՊԿ-ն կա, ՅԱՏՄ-ն կա, միութենական պայմանագիր կա։ Սա ռուսական առաջարկն է։ Այսինքն իմ հետ շատ գեղեցիկ սիրուն կգնաս նավի հետևից կխորտակվես։ Եվ այս Ադրբեջանի քայլը, որ ես այս բանի, ոնց ասած, այստեղի միակ հարիֆը ես չեմ, ես ոչ խորտակվել եմ ուզում, ոչ հատակնացնել եմ ուզում, ոչ էլ համաձայն եմ բան դառնամ Ռուսաստանի Դաշնության մարզ։ Դրա համար ինքը դեմոնստրատիվ պիտի հանդիպես Փաշինյանի հետ, ինչը ապտակ է ռուսներին, միանշանակ։ Ինքը դեմոնստրատիվ հանդիպում է Զելենսկու հետ, անգլերեն է խոսում, շատ դավասեցիր եւ այլն, դա երկրորդ ապտակն է ռուսների։
ցույց տալու համար, որ ես քո զինվորը չեմ, հա, ես շովինիստ եմ, ինչ եմ ուզում Հայաստանը ոչնչացնեմ, բայց ես դա անում եմ իմ համար, ես քո զինվորը չեմ։ Ես կարծում եմ, որ ռուս-ադրբեջանական հարաբերությունները դա կարող է շատ կարճ տևել։ 1-2-3 ամիսը մոտակա կարող է նույնիսկ սառեցում լինել այս կամ բանից հետո, որտեղ ռուսները այդքան ամեն ինչ անում են մարդիկ, այդ նույնիսկ ոնց ասեմ, ադրբեջանական պահանջները ծամում են, հրապարակում են իրենց անունից, այն ինչ կուզեն Ադրբեջան։ Մարդիկ ասում կռիվ արա, այ բախտեր, հարցակվի։ Կռիվ է, 4 հոգի զոհ ունենք, եւալ են բռնակոծել են ադրբեջանցիները, արդարացման տեքստը հենց մինչեւ թուրքերը չհրապարակը, ռուսներն հրապարակ։ Միանշանակ սադրիչներ են, ու միանշանակ իրենք պատերազմ են սադրում։ Իրենց երկու նպատակ ունեն գլխավոր։ Իրենց մնալը Հարավային Կովկասում ամնագրեն, որովհետեւ իրենք կարող են որպես փրկիչ, որպես խաղը, հա, հա, պահություն բերող։ Իրենք իրենց ամրագրելու են Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանի վրա են ուզում մնալ, սա մեկը։ Եվ երկրորդը, Ադրբեջանը դրանից հետո դառնում է Հյուսեյն Կորեա, մարգինալ պետություն, որի հետ ոչ ոք, բառացիորեն բոլորը արդեն ասել են, Ամերիկան ասել է, Եվրամիությունը ասել է, Գերմանիան ասել է, Ֆրանսիան ասել է, այն Եվրամիության են Լյուքսեմբուրգի չափը փոքր, բոլորը ասել են, որ եթե դու այդքանը դիմում ես, կմնաս դու Ունգարիա, վերջ, ուրիշ երկրի հետ գործ չես ունենալու։ Հիմա բան է, ինքը Ադրբեջանի դարձնում է փաստորեն լրիվ իր կցորդը։ Երկու խնդիր է փորձում լուծել Ռուսաստանը։ Եվ Ալիև, ինչու եմ ես ասում, որ ավելի քան համոզված եմ, որ Գարնանը արդնվազն չի լինի, որովհետև Ալիևը այս փուլում գտավ, որ դա շատ վտանգավոր է, ավելի լավ է ես ռուսներին ցույց տամ, որ ես ինքնուրույն պետություն եմ, ինքնուրույն խաղացող եմ, եւ կարծեմ, որ սա իմիջից այս պահված Ալիևին նաեւ շատ գոհացրեց թուրքերին, որովհետև անարեց իրենց սպասումները Եվրոպայից, չխանգարեց առնվազն ընդհակառակը։ Հիմա թուրքերը կասեն, հիշում եք բանը, Օբրայնը ուղակի ասում էր, որ մենք ճշում ենք գործադրում Թուրքիայի վրա, ու դրդում ենք Թուրքիային, ճշում գործադրել Ադրբեջանի վրա։ Հիմա Թուրքիան գնալու է սա ծախի, որպես իր հաղթանակ, գնալու ասելու է, տեսակ, այնքան ասեցի, որ քեզ նորմալ պայի, կարգին պայի, տեսա ինչ լավ է իրան պա, Ալիևը։ Այսպես սա Թուրքիայի օկտին է։ Այս են դեպքն է, որ տանդեմի, Ռուսաստան-Թուրքիա տանդեմի շահերը առանձնացան այս մի փուլում։ Թուրքիան գոնե ժամանակավոր ստատուս քվոյի պահպանման եւ այլն կոմնակիցը, իսկ Ռուսաստանը ստատուս քվոն ճղելու, որտեւ ինքը այնքան վատ վիճակում է բոլոր ճակատներում, բոլոր հանգամանքներում, որ ինքը միայն սենց բաներ պետք է անի, կրծքով ձոտը փագելու, առավելես որ իր տեղը պետք է Ալիևը ձոտը փագի իր դոշով, էլ ինչի՞ չէ։ Եվ ես կարծեմ, որ Ալիևը ցույց տվեց, որ չի ախպերի մեջ գործ ունի։ Այս փուլում սա պետք չի մոռանալ, որ դա Ալիևն է, կարող է աշնանը կամ ամրանը փոխիր կարծիքը, բայց այս փուլում ինքը ցույց է տալիս, որ չէ, ես չկամ։ Իմ վրա հույս չդնեք, ռուսներ։ Ուզում եք հարձակվեք Հայաստանի վրա, ինքներդ էլ հարձակվեք, իմ հետ գործ ունի։ Հետարքիր էր, գիտես ինչ, երեկ երբ որ եթեր արեցի Ավդեևկայից ուկրաինական զորքերի դուրսբերման մասին, տեսա, որ հայկական 5-րդ ալիքը շատ ոգևորվել էր եւ մի շարք այդ իրենց աուդիտորիայից երևի, չգիտեմ, հատուկ էին մտել թե ինչ, բայց գիտես ինչն էր հետարքիր, իրենք պետք է ուրախ լինեին, չէ՞, իրենք զայրացել էին եւ հայհոյում էին, տարատեսակ բաներ էին ասում, մի տեսակ տարօրինակ է, չէ՞, իրենք ոնց որ իրանց Պուտինն են։ Պուտինը ասում է, որ ինքը ուժեղ է, բայց խաղաղություն է խնդրում, մարդահարգում Ամերիկա, որ համոզեն Ուկրաինային, որ խաղաղություն լինի, բայց այդ ֆոնի վրա ինքը ցույց է տալի, որ ինքը քաղաք գրավող տղա է։ Հիմա նույնը սրանք, գոնե ուրախանան, մտնում են հայհոյում են, ինչի՞ց են։ Ես մի բան եմ ուզում, չեմ կարող հասկանալ մի բան, էլի։ Ասենք 1000 ներողություն Ուկրաինացի ժողովուրդ եւ մարդ ջան։ Ասենք ռուսները, ձեր սրտի ռուսները հաղթեցին, հասան մինչև Լվով վերցին։ Ձեր ժողովրդը ասած քարը որն է։ Դուք ինչ եք դրանի հարցնել։ Ավելի ավելի անվտանգ կլինի դրանից Հայաստանը, ավելի մեր խնդիրները կլուծվեն, Արցախի հայությունը կվերադառնա իր իրավունքները կվերգտնի, մեր կյանքը ավելի ապահով ազատ կլինի։ Ախր մարդը կյանքում պետք է ինչ որ պատկերացումներ ունենա, չէ՞, լավի ու վատի մասին։ Պրիմիտիվ գլխից խփում են վատը, շոյում են լավը, պրիմիտիվ, ես չեմ ասում խորը փիլիսոփայական, որ ձեր լավի մասին պատկերացումները ես չեմ ուզում հասկանալ ու չեմ էլ կարող հասկանալ, իմ ուղեղը չին կանում այդ բանը, ինչի՞ համար եք ուրախանում,
որ Հայաստանի Հանրապետությունը պետք է Ուկրաինայից երկրորդը լիներ ու ոչնչանալու չլիներ, դե ասեք մեր նպատակը որ Հայաստանի Հանրապետություն չլինի։ Բան չի գրես ինչ, ես պետք էստե երևի մի հատ սոցիոլոգն է ստացնես, մի հատ անթրոպոլոգ պետք է, մի հատ հոգեբուժ, մի հատ հոգեբան, մի հատ չգիտեմ ինչ ու զիբիլ, պետք է նստեն ու քննեն այդ մարդկանց մտածելակերպը, արժե համակարգը, այս կյանքում նպատակը, այն որ ասում են գտիք ես այս կյանքում, էլի, դու ինչ են ուզում ես կյանքից, ինչ ես սպասում։ Ես մի բան ունեմ, ես հայ եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իհարկե ունեմ արդարության մասին պատկերացումներ, ազատության։ Ինձ համար պետք է, որ ես երկիրը հարատևի, որպես հայկական պետություն։ Պարզ չի, որ Ռուսաստանը Ուկրաինային հաղթի, երկրորդը գալու է այս վերջ։ Մենք չկանք, ոչ դիմադրել կկարողանանք, ոչ դրա պոտենցիալը ունենք, ոչ մի բան այս փուլում։ Ուրին բնական է, չէ՞, որ եթե նույնիսկ այդքան չիմանայի Ուկրաինայի մասին, այդքան չսիրեի, չհարգեի ուկրաինական պատմությունը եւ այլն, էլի վնասդաբար չէի ուզելու որ ռուսները հաղթեին։ Հուսով եմ, որ այդ մարդիկ պարզապես քիչ են, Մարաջան, ուշադրություն մի դարձրու։ Հա, հա, ես մինչև նկատեցի, տեսա մեր լսարանը արդեն իրանց հարցերը լուծել էր, իրանց ինչ որ պետք էր բացատրել էին, ուղարկել էին ուր որ պետք է, հետո կա ևս մի կատեգորիա, թաքցված պուտինիստներ են, իրենք օրինակ փորձում են իբր թե դիալոգի մեջ մտնել եւ լոգիկա գտնել, ասում են, դե եթե այդպես է, ասում եմ, ինչքան էլ ձեզ օգնեն, մեկը Պուտինը 20 միլիոն զոհել տամ եւ նույնը գալու է այդ լուրերով, որ դիսվում է, ի՞նչ է տալիս ձեզ։ Առաջին, գիտես ինչա պետք պատասխանել, ասել աղբեր ջան, մենք կոմենք, թող 20 միլիոն զոհ տամ, մենք հետո կտենանք ինչ կլինի։ Ինչ ասեմ։ Թող 20 միլիոն զոհ։ Դե համարյա պատասխանը ուզողը ես եմ, թող 20 միլիոն զոհ տա, ընդիք չկա։ Պատասխանս գրեթե այդպեսին է, պարզապես բլոկ եմ անում, համարյա թե խոսք առ խոսք քո ազացի պես։ Դեմոգրաֆները ասում էր, որ այսօր Ռուսաստանի իրական բնակչությունը 90 միլիոն է, ոչ թե 140 միլիոն, այլ 90 միլիոն, այսինքն ինքը մի հոգեկան հիվանդ է, իր ժողովրդին ատող, որը պատրաստ է իր ժողովրդի 1/5-ից ավելը զոհի, հանուն ինչի, որ ինքը չզոհվի։ Եթե Ուկրաինա գրավեցին, այդ Ուկրաինա ո՞վ է ապրելու։ Չէ, ավելի շուտ ինքը, որ ինքը չզոհվի, որ իր ետևից չգան, այդ է, ուրիշ ճար չունի։ Լավ, ինչև էլ։ Ես ինչպես ասած վերաբերվում են լուրերին, որ ռուսականը նոր իր բոլոր Wunderwaffe-ները ոչնչացվեցին Ուկրաինայում, հիմա նոր Wunderwaffe-ի մասին է խոսք գնում, արբանյակների դեմ միջուկային զենք կիրառելուն։ Էլ ոչ ոք չունի, միայն իրենք ունեն, իբր թե անհանգստացրեցին մեր ամերիկյան գործընկերներին, փորձում էին եվրոպացիներին ունից հանել, ինչ ես մտածում, սա ևս մի անճարությունից օրինված շանտաժի տակ պահեն արևմուտքը, ընդհանրապես թույլ կողմի գլխավոր բանից մեկը տերորն է, տերորը, ես նույնիսկ հիմա տերորը բացասական իմաստով չեմ օգտագործում, ընդհանրապես բանա, երբ որ կա ուժեղ պետություն, բա փոքր ինչ որ խմբերը տերորիստական գործունեության պես բան, նայ որովհետև իրաց ուժը չի երիկում, ինքը անընդհատ պետք է դաս տերորի, հոգեբանական տերորի, իրական տերորի փորձեր անի, անընդհատ անելու է, որովհետև ինքը թույլ կողմն է, ես կարող եմ ասել, հասկանում եք, որ ինքը Ուկրաինայի դեմ չի կռվում միայն ամբողջ քաղաքիտ աշխարհի վրա թքել է, հիմա պետք է պատասխան թուքին է սպասում, ինքը գիտի որ տակը կմնա, ինքը անընդհատ փորձելու է այդպեսի բաներ անել, ինչ որ պես չվախենա, ինքը չի նշանակում է սենց ա բան, չէ, դեմը բան անի, ինչ որ գործողություններ անի, ու չվախենա, որովհետև վախը իրենց գլխավոր ուժն է, ես ինչ որ մի հատ բան կան, չէ, հիմա տրամպիստներ կան հոգեկանը խախտված, ցավոք նաև ԱՄՆ կոնգրեսում եւ այլն, մի հատ սենատորը էի լսում Մինեսոտա նահանգից, կարգիներ նահանգակից ասան, ոնց են դրան ընտրա չգիտեմ, ու բան էր անում, ու ասում էր, դուք չեք հասկանում, որ Պուտինը երբեք չի զիջի, մեկ է չի զիջելու, արեք բան անենք, բան եւ այլն, ասենք պարզ է, որ ընդեղ էլ տենց մի 5 հոգի էր, 95-ը սենց անում, բայց կան ինչ որ մեկի վրա ազդում է, ես հիշեցնեմ, որ սովետական սարը պատերազմի ժամանակ այդ այսպես կոչված հակա միջուկային եւ խաղաղության պրոպագանդան, որի մասամբ, չեմ ասում բոլորը դա գործակալներ էին, ֆինանսավորվում էր նաեւ սովետական միության գաղտնի ֆոնդերից, ԿԳԲ-ի եւ կոմունիստական կուսակցության, այնքան էր մարդկանց ուղեղները լվացել, որ մարդիկ հելնում էին բան փողոց ցույց, ասում էին, որ ավելի լավ է լինել կարմիր, քան սպանված, այսինքն եթե
մեզ ուզում են գրավեն սարկեն կոմունիստ, մենք համաձայն ենք, ավելի լավ է քան դնեն միջուկայինով մեզ ոչնչացնեն, արդեն ասել էր այդ բանին, մինչև եկավ Ռեյգանը, Ռեյգանի նման, Թետչերի նման մարդիկ, որոնք հասկացան, որ վախի դեմ ձևը այդպես չի, պետք է դու ավելի վախացնես այդ հակառակը, ու Ամերիկայում հակառակ ցույցեր էին անում, որ ավելի լավ է լինել մեռած, քան կարմիր, այսինքն ավելի լավ է մեռնել, քան դառնալ կոմունիստ, ու քանի տարի դիմացավ սովետականությունը այդ պայմաններում, 80 թվին է, չէ՞, եթե չես ամառաջին անգամ Ռեյգանը ընտրվել, ոնց որ թե 11 տարի հետո արդեն սովետականություն չկա, որովհետև իրենք հասկացան, որ սրանց շանտաժին ենթարկվել չի կարելի, դու պետք է ավելի բաց այդ աստղային պատերազմները ստեղծեցին, սա արեցին, նա արեցին, նա արեցին, ցույց տվեցին, որ մենք քեզից ոչ միայն չենք վախենում, մենք առաջինն ենք քեզ խփելու, ու նալեր է տնկեց սովետականությունը, պարտվեց սառը պատերազմ, հայտարարիզմը պարտվեց, որի արդյունքը նաև սովետականության փլուզումն էր եւ կոմունիստական ճամբարի, եւ այսօր պետք են ղեկավարներ արևմուտքում կան, բայց մի քիչ ավելի ընդգծված, ասենք Ռեյգանի, Թետչերի կարգի, որոնք ասեն ախպեր, ինչ ես անում, բան ես խփում, արբանյակ ես խփում, հլը խփի, ես 6-ը քաղաք անունները քեզ տալիս եմ, աշխարհ երեսից կջնջեմ, խփի, ու հավատացնում եմ ձեզ, ինչ 11 տարի, 11 ամիս հետո ամբողջ ես միֆը գերտերություն Ռուսաստանի մասին կփլվի, գերտերություն, որտեղ ամբողջ մի հատ պետություն մի հատ Նավալնու հետևից անգնում, մինչև չեն սպանում, ի՞նչ պետությունը, պետությունը հզոր պետությունը, ինքը ընդդիմադիրների ոչ մեկ չի վախենում ընդդիմադիրից, ինքը կաբինետներ է տալիս, աշխատավարձ է տալիս, թերթերին օգնում է, որտեղ վեն, ասում է քննադատի ինձ, որտեղ ինքը ուժեղ է, ինքը չի վախենում, իսկ թույլ պետությունն է, որ բան անում, դիսիդենտ երևույթը կա, որովհետև արա ինքը ուրիշ ձև է մտածում, նա ինչ քարոզ է անում, եւ բան թուլության նշան է, ու ցույց տվեց սառը պատերազմն հիմա է ցույց տալու, որ ազատությունը անազատությանը հաղթելու է, դժվար կլինի, զոհեր կլինեն, բայց հաղթելու է, ու չի լինելու, չարիքի կայսրությունը չի լինելու, ես չեմ ասում Ռուսաստան չի լինելու, բայց այն Ռուսաստանը, որ մատերը սենց տնգած կա, ասի դու կարաս բանանես, դու Ղարաբաղը գտաս սրան, դու կգնաս, չի լինելու, այդ հոգեբանությունից որ ասցիր, հիշեցի այդ ֆիլմը, իտալացիների արկածները Պետերբուրգում, հա, որ ասում է ես ինքս, հա, վախից ինքն իրենց փլուզվեց այն միությունը, դա իրենք վախեցել են էլի արմենը, երբ որ ամբողջ աշխարհով մեկ հիմա փորձում են վարձկաներ գտնել Աֆրիկայից, Նեպալից, Լատինական Ամերիկայում են փորձեր արել, բայց Լատինական Ամերիկայում կարծես հակառակ էֆեկտն է տվել, ավելի շատ Ուկրաինա են գալիս իրենք իրենցով, ես ճիշտ ասած զարմացել էի, որ Լատինական Ամերիկայում այդքան Ուկրաինայի աջակիցներ են հայտնվել, նախ չմոռանաք, որ Արգենտինայում, Բրազիլիայում մեծ ուկրաինական համայնքներ կա, մեծ ու շատ ազդեցիկ, իմիջանոց իմ տվյալներով ՖՍԲ-ն եւ ռուսական արտգործնախարարությունը շատ ակտիվ ամբողջ 90-ականներին աշխատում էր, որ այդ համայնքները իրենով անի, այսինքն իրենց իդենտիֆիկացիան ռուս որպես լինի, եւ չեղա ոչ մի բան չստացվեց, համայնքները մնացին ուկրաինացի, իրենց ուկրաինացի են համարում եւ այլն, այստեղ էլ իրանք հիասքով պարտվեցին, այդ մեկ, երկրորդը իրանց համար շատ ակտուալ է մետրոպոլա գաղութ, մետրոպոլա գաղութ հարաբերությունները, իրենց համար Մոսկվան մետրոպոլանա, Ուկրաինան ազատագրության ազատագրման ձգտող բաննա, գաղութնա, այդ գործոնները կարևոր են, ռուսի կողմից կարող են ինչ-որ ծայրահեղ ձախ, ուլտրաձախ ընդեղ խփնված, որ միջև հիմա չեն հասկացել, որ Ռուսաստանը մի կողմից սովետական միության իրավահաջորդն է բոլոր առումներով եւ շատ վատ առումներով, բայց սոցիալիզմի գոնե, որի մեջ կար արդարության մասին պատկերացումներ, հավասարության մասին պատկերացումներ, սոցիալական երաշխիքների մասին պատկերացումներ, բացարձակապես ոչ մի կապ չունի, ավելի վայրի, անմարդկային ու զզվելի օլիգարխի կապիտալիզմ կա Ռուսաստանում, աշխարհում շատ քիչ տեղերում կա, Աֆրիկյան երկրներում չկա, ոչ բոլոր երկրներում կա, եւ այդ ձախականները, բաները, որ խփնվում են Ռուսաստանի վրա, ասում են դա բանա, իրաց համար դա սովետի այսօրվա բանն է, ընկեր, դու սովետական կարգերը մի հատ ուսումնասիրի, ուսումնասիրի հիմիկվա Պուտինի ու իր շրջապատի այդ բաները, ոնց էր կոպերատիվ օզերոյի բարքերը, բայց հասկացի ինչ ես խոսում, էլի նույնիսկ ձախական տեսակետից, եթե ես ձախ լինեի, ես ձախ չեմ, բայց եթե լինեի, նողկալի է Պուտինյան ռեժիմը, որտեղ ինքը անարդար է, ինքը անմարդկային է,
ինքը սոցիալական հիերարխիան ոչ թե փորձում է վերացնի, այլ դարձնում է պաստորեն կաստաներ, մարդիկ ծնվում են կամ ստրուկ, կամ բանվոր, կամ չգիտեմ օլիգարխի տղա եւ այլն, նողկալի անարդար անմարդկային ռեժիմը, որի շորշոքները նաեւ Հայաստանում էր, դրա համար Հայաստանն էլ, Հայաստանի Հանրապետությունն էլ այդպեսին, ինչ Ուկրաինայում էլ էր, բայց այդ ժողովուրդները ոտի են կանգնել, փորձում են դրանից ազատվել, ստեղծեն հար ավելի ազատ հասարակություն։ Վերադառնալով Մյունխեն, ինչ-ես կարծում, ինչ արդյունքներով կվերադառնա Փաշինյանը Հայաստան։ Տեսնում ես հանդիպումները, հանդիպումների մակարդակը ինտենսիվ, շատ բարձր է։ Ախր ինչի վրա հիմնվենք, ասենք իր դեմքի արտահայտության, որոնք պետք է Հայաստան Հանրապետությունը փակվի, մենք բոլորս փախնենք, որովհետև իր դեմքի արտահայտության վրա ուսի մի դժգոհություն եւ դարդեր են գրված, որ ես չգիտեմ, ինչ որ պետք է կողքը մասնագետ լինի, որ ասի բանը չի իզել, իմանալ էլ։ Ախր ես համոզված եմ, որ Շոլցի ասացները Ալիևին շատ ավելի դառն ու շատ ավելի վատն են եղել, քան Շոլցի ասացները իրան։ Օրեն մարդա մեկը դպտում է, որտեվ գիմոյի ավարտ է, չեկիստի տղայա վերջի վերջո, պետական գործունեության փորձ ունի։ Նայում ես Փաշինյանի դեմքի վրա, ասես աղբյուր ջան, երևի Ալևն ու Շոլցը քցրքացու պատին քցես նրան, բանն արելի։ Ու դա չգիտեմ, հիմա ես չեմ կարող ասել, ինչի վրա հիմնվեմ։ Իր դեմքի արտահայտության վրա հիմնվեմ, ու մետա հանդիպել հիմնվեմ ուրիշ պատմությունը, ընդհանուր աշխարհում միջակատարում երրորդ պատմությունն է։ Ես դժվարանում, շատ դժվար է։ Կգա դրա համար ես ասացի, ինչ կատարվեց Մյունխենում, մենք կհասկանանք մոտակա օրերին վերադարձից հետո։ Ինքը կվերադառնա ու արդեն ինչպես է ինքը պահում շրջապատի հետ, պարզ կլինի ինչա կատարվել ընդ։ Հիմա շատ դժվար է։ Ես դրական եմ, ես որևէ վատ կանխազգացում չունեմ, չունեմ վատ կանխազգացումներ, բայց մանրամասն հիմա ասել, թե ինչ է եղել եւ այլն, դե պետք է իմանալ ու ասել, չէ՞։ Դեթս ինչ արձանագրեցինք, որ ամենայն հավանականությամբ Գարնանը պատերազմ չի սկսի, արդեն արդյունք է, թե՞ չէ։ Մի նշանակ արդյունք է, որովհետեւ մենք Գարնանը հաստատ ավելի վատ պատրաստ կգտենք, քան կարող ենք լինել, ես ոչինչ չեմ պնդում, ամռանը կամ առավելես աշնանը կամ մյուս տարի կամ իհարկե, որպես ժամանակավոր արդյունք, դա շատ կարևոր արդյունք։ Նո, միակ մտահոգությունը Փաշինյանը պետք է ունենա, թե Պուտինին ինչ ասի, դե Պուտինին էլ կասի եկար կբռնեմ։ Ես կարծում եմ, որ դա էլ ասում է, որ ձեզ հեշտ է խոսալ, հեսա գնալու եմ, մի անգամ Սերժ Ազատիչին, որ ասեցին, բա ասեք Պուտինին, ասում է, գիտես հեշտ թո Պուտինի հետ խոսալ, նա դու խոսա, չէ ասացի, որ մեկի, տոշնի, դու նա էլ ժառանգականությունը ֆենոմենալ է, էլի, գնամ Պուտինին ինչ ասեմ, Պուտինը ուզում էր երկիրս գրավեր, աշխարհը ասեց արխային գնա, մենք թույլ չենք տա, հիմա ես գնամ ինչ ասեմ, ոչ ասեմ, չէ, չես կարա գրավես, կնեղանա, չէ, տրամը կգնի, բան, տարիքով մարդ է, առողջությունը լավ չի, ոչ դες բաներ ասեմ իրան, էլի։ Գիտես ինչն է հետարքիր, երբ որ մենք տարբեր եթերներում քննարկում էինք, ինչու բրիտանական լրագրողին ուղղակի չպատասխանեց, իր կարծիքը չասեց Պուտինին ձերբակալելու առումով, շատ Փաշինյանասերներ գրում են, որ ինքը իշխանության ճյուղերի անկախության մասին էր խոսում, որ դա իր գործը չի, դա ոստիկանության գործն է։ Երևում է, չէ, որ ինչպիսին ղեկավարն է, այդպիսին էլ հիմնականում նրա հետևորդներն են, այսինքն ղեկավարը, հարգելի հայրենակիցներ, ձեզ ասեմ, պետք է իր քաղաքական դիրքորոշումը հայտնել, այսինքն ինքը կհետևի Հռոմի ստատուտի օրենքի տառին, թե չի հետևի։ Դա պարզ է, չէ՞, որ Փաշինյանը չէր անձուս այսքան ճուղուր դնել ընդունել, եթե չբդի հետևի, եթե կարևոր չէ։ Այո, կարծես տպավորություն էր, որ Փաշինյանը պետք է ձեռնաշխտաները հագցներ Պուտինին, ոչ իհարկե ոստիկանությունը եւ դատախազությունը, բայց քաղաքական գործիչը պետք է իր կարծիքը հայտներ, եթե քաղաքական գործիչը երկրի ղեկավարը բեմից ասում է, որ Հայաստանի հպարտ քաղաքացիներ, Հայաստանի քաղաքացիները կարող են հպարտանալ իրենց երկրի ղեկավարի պահվածքից, անկախությունից։ Նա պետք է ոգեշնչի այն գլխակի վրա ռուսերեն բառը, որ հայերեն տառերով գրել էին, դա մի քիչ ուրիշ բան էր նշանակում։ Ոգեշնչելը պետք քո ժողովրդին, քո պահվածքով, քո ձևով, քո նիստ ու կացով, որպես ղեկավար, սի մարդիկ քեզ շարունակեն հարգել և քո կողմնակիցները չպակասեն, այլ շատանա։ Սա բարի խորհուրդ, ես ոչ ընտրել եմ, ոչ էլ ընտրելու եմ, նման իրավունք էլ չունեմ, բարի խորհուրդ մեր հայրենակիցներին, ես մի քանի անգամ արդեն ասել եմ, ինչքան որ սիրում եք ձեր առանձին
բռնած քաղաքական գործիչներին, որ եթե դրա քեսի չափ Հայաստանը սիրեք, բավականին օգուտ կտաք այդ երկրին, որտեվ շատ լավ երկիր է։ Դե արի հիմա անդրադառնանք, անցնենք օվկիանոսից այն կողմ, ամերիկյան իրադարձությունները օգնության պահով էլի հետաձգվեց։ Իմիջայլոց, երբ որ սկզբնական փաթեթներ, սկզբնական փաթեթի մեջ կար նաև Հայաստանը եւ այլ երկրներ, հետո եկավ նոր փաթեթ, որի մեջ 3 երկիր էր, գումարը ավելի քիչ էր։ Հիմա այդ կոնգրեսում առաջարկել են նոր փաթեթ, երրորդ օրինագիծ, որը շատ ավելի քիչ գումար է նախատեսում էլի 3 երկրներին, Իսրայելին, Ուկրաինային եւ Թայվանին, եւ այս ամենի ֆոնին մենք տեսնում ենք Թրամփի դատերը, մի քիչ այս թեմաները փակագծերը բացի մեր լսարանի համար։ Ակնհայտ է, դա ամերիկյան մամուլը շատ է արդեն խոսում դրա մասին, որ Թրամփը օգտելով նրանից, որ հանրապետական խմբակցությունների մեծ մասը, ոչ բոլորը, բայց մեծ մասը վերահսկվում է իր կողմից, ուղղակիորեն տապալում է այդ քվեարկությունները, այդ թվում բացադրելով, որ հենց որ ես գամ իշխանության, դուք մարդու պետական մտածելակերպի այսպես կոչված մասշտաբները պատկերացրեք, որ երբ որ ես գամ իշխանության, այդ Ուկրաինա բան շատ արագ կընդունենք ու կստացվի, որ դա իմ բանն է, ոչ թե Բայդենի, ուղղակիորեն ասենք կոնգրեսմենների դեպի աշխատանքա տանում սենատորների, եւ դա իհարկե բացասական դեր է խաղում, որովհետեւ ամեն բան անում են հանրապետականները, որպեսզի ցույց տան, որ Բայդենը թույլ նախագահ է եւ արտաքին քաղաքական որևէ խնդիր չի կարող լուծել։ Դա իհարկե արկածախնդրության ամենածայրահեղ դրսևորում է, որը կարող է այնպեսի հետևանքներ ունենալ, որ ոչ նույնիսկ Տրամփի մտքով կանցներ, ոչ էլ այդ կոնգրեսականների։ Այսպեսի բան կա, հենց դա է հիմա կատարվում։ Տրամփի վիճակն էլ իհարկե լավ չի, շատ ճիշտ հիշատակեցի, դատական որոշումը, իմիջալս մետաքի մի այսպեսի դետալ, դեռ ամենասկզբում ես դատը, որ սկսում էր բան, թե ինքը իր ունեցվածքի տվյալները սխալ է, ցտել է, բայց խնդիրն է, որ մի քիչ մեր մարդիկ դա չեն հասկանում, ոնց որ Էնրոնի գործը չէին հասկանում, որ երբ որ դու քիչ ես ցույց տալիս, այլ չափից դու շատ ես ցույց տալիս, մեր մոտ, քանի որ բոլոր բաները, չէ, մեր մոտ ասենք բանկի կառավարիչը կարա 60,000 դրամ աշխատավարձ ստանա, այնտեղ միլիարդատերները ասենք ասում են, դե պամիդոր ծախելով եմ ապրում, բան իրենք չեն հասկանում, որ մարդը հանուն բիզնեսի պրեստիժի բան կարող է շատ ավելի ցույց տալ, քան կա։ Հիմա Տրամփ արել է դա, որը համարում է խաբերություն, խարդախություն, եւ ամենազավեշտալն է, որ առաջին փուլում ինքը ասել է, դե սեփականատերը ինքը պիտի որոշի, թե ինչ մեթոդոլոգիայով է հաշվում իր անշարժ գույքը։ Դայից հիշեցրեց հայտի սովետական իմանկության բանը, երբ որ օծի երկարությունը կարելի էր թութակներով հաշվել, չէ, կապիկներով էին հաշվում, բանաններով էին չգիտեմ հաշվում։ Այսինքն ոչ ոք կարա հաշվում։ Իմ ինձ թվում է, որ ինձ սեփականությունը էս կան, ես այդտենց եմ կարծում։ Հասկանալ։ Դատարանը ասաց, որ չէ, դու սխալ ես կարծում, 380 քանի միլիոն իդենն պաստորն դու գանել 4-ական միլիոն դոլարներ երկու որդիների։ Սա երկրորդի այսպես օրուսն է ֆինանսական, նաև այդ սեռական ոտնձգության, այսինքն sexual harassment-ի գործը 80 միլիոնից ավել պետք է մի կնոջ վճարի։ Հիմա դատն է սկսվում մի պորնո դերասանուհու, որը պնդում է, որ Տրամփի հետ կապ է ունեցել, եւ այլ, այսինքն համակարգը ինչ է անում, համակարգը ստիպելու է իրեն այն գումարները, որ ինքը պետք է ծախսեր նախընտրական կամպանիայի վրա, վճարել տարբեր դատական բադր, արդեն 400 քանի միլիոն, եւ նույնիսկ խոսակցություններ կա ամերիկյան մամուլը մեջ բերում է, որ հնարավոր է, որ ինքը այն գումարները, որ հավաքում է իր կամպանիայի համար, մի մասը ստիպած պետք լինի տա այդ արդեն գոյություն ունեցող տուգանքները, նորեր հայտի չի չկան լինելու, ըստ որում կարող են մարդիկ ասել, բա միլիարդատերը, Ժորժ ջան, միլիարդատերը դա էլ չի, որ ինքը բան ունի, ֆուլան ունի տանը, եւ այնտեղ շարած են այդ միլիարդները, որ երբ ուզի կարող է վեսնի շարուզը, դա իր ընդհանուր ակտիվներն են, այդ ակտիվները գումար վերածելու համար դու կամ քո ամբողջ կայսրությունը փլուզում ես տնտեսական պաստորը, եւ դա ժամանակ է եւ կորուստներ բոլոր դեպքերում, որտեղ որքան ավելի արագ է քեզ պետք դրանք վաճառել, այնքան ավելի էժան ես վաճառելու մը։ Այսինքն Տրամփը այդ խնդիրները իր մոտ կա, Նավալնու մահից հետո էլ իրեն Նիք Հեյլին
իր հանրապետական մրցակիցը մեղադրեց, որ նա բան է, Պուտինի հանցագործի փաստորեն աջակիցն է եւ փաստորեն ինչ որ չափով մեղք է կրում նաեւ որ Նավալնու էս ճակատագրի վրա, որտեւ ինքը ասում էր, որ Պուտինը մարդասպան չէ, ինքը չի տեսել որևէ դեպք, որ Պուտինի մարդասպանի, ասում է, դե հա, բաց այդ դեպք կա։ Եվ սա նույնպես իհարկե իր ռենոմեի վրա բացական է ազդում։ Ինչ ասած են ՆԱՏՕ-ի մասին դա խայտառակ հայտարարությունը, որ բանը դեք հասկանում եք, ասենք դեմագոգիայի մակարդակը պետք է ինքը պետք ընտրողներին բանանի, հյուսային Կարոլինայում, թե հարավային Կարոլինայում ընտրողների հետ հանդիպման ժամանակ, երբ որ ասել էին, իսկ դուք եթե պատերազմ սկսվի այն երկրների դեմ, որոնք իրենց պարտքը բյուջե ամեն տարի պետք է փող վճարեն ՆԱՏՕ անդամները, պարտք են կոպիտ ասա, չեն վճարել, օգնելու եք իրենց, ասել է, ոչ միայն չեմ օգնելու, այլ նաև խրախուսելու են, որ դրանց ավելի մեծ վնաս տան, որ իմանան, որ ժամանակին պետք է այդ բաները վճարել, ինչը ամբողջ արևմտյան աշխարհը, ոչ միայն Ամերիկայի կառավարությունը հայտարարեց, որ ինքը օգնական հիվանդ է, բան ուշադրություն մի դարձրեք, ամբողջ Եվրոպան ոտքի հելավ, բոլոր երկրները, ամբողջ աշխարհը խառնվեց իրը, իսկ ընդամենը այդ մարդը ուզում էր, ասենք 20,000 զեն ավել ստանար, այդքան մարդու համոզը, այսինքն դու պատկերացնես, քանի որ Ամերիկան համարվում է երկիրը աշխարհի, մի մարդու հիմարությունը, ինչու լոկալ էլի, ինչու Հյուսեյն Կարոլինայում, ինչու պարտքած պետք է համոզի, որ իրեն զայն տան, այդպեսի հետևանքներ կարող առաջացնի աշխարհում, որ ամբողջ աշխարհը մի պես սարի։ Իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը հաստատեց, որ բոլոր պարտավորությունները ՆԱՏՕ-ի ինքը կատարելու է մինչև վերջ, եւ որևէ երկրի հանկարծ մտքի մտքով չանցնի, իսկ մեկը մենք գիտենք ով է, որ կարող է ասենք ինչ-որ հովեր, եւ ինչ արած այդ այն ֆոնի վրա, երբ որ Ռուսաստանը սպառնում է փաստորեն Էստոնիայի բանի հետ պատմություններ կա, սա իհարկե շատ ցավոտ հարց է, որ արդյոք ՆԱՏՕ-ն իր դերը կկատարի։ ՆԱՏՕ-ն վերահաստատեց, որ միանշանակ կկատարի։ Սա, բայց որպեսզի հասկանալ Տրամփ կերպարը, թե դա ինչ ֆրուկտ է, հա, ինչ բան է։ Ասում Ստոլտենբերգի պատասխանել էր շատ ուժեղ։ Մարդիկ բան են անում, ասեն գիժ ուշադրություն մի դարձրեք, էլի։ Գիժը, մեր տնական գիժն է, հիմա ինքը այդպեսին է, ուշադրություն մի դարձրեք։ Էդ էր պատասխան բոլորի պատասխան։ Բայց դες այդ ամեն ինչին անկախ ինքը ունի այն ռուսերն ասած յաձերնե էլեկտորատ, հա, միջուկային էլեկտորատ, որը որ կարծես Պուտինիստներ լինեն եւ Տրամփի համար, չգիտեմ, ինչ էլ լինի, իրենք մնում են Տրամփիստ։ Նայք, ասենց մի հատ բան կա, ինքը կարողացավ, ինքը հանրապետական չի, ինքը ըստ էության, ըստ արժեհամակարգի, ինքը հանրապետական չի, ինքը իրեն ներկայացնել որպես independent, այսինքն ոչ կուսակցական անկախ, ինչը բավական ուշ, իրեն ավաղ հաջողվեց ներսից պարազիտիկ բանով, դա ես այդ օրինակը բերել եմ, երբ որ կրետերը մտնում են մեղվաբում ու գրավում են, ես թվում է, թե ինքը մեղվաբուն է, բայց արդեն մեղվաբուն չի, ինքը կարողացավ ներսից փաստորեն գրավել հանրապետական կուսակցությունը եւ ժառանգաբար վերցնել հանրապետական ընտրողը, բայց ես այդ կրկնակի բան եմ տեսնում, հա, մյուս կողմից պարզ է, որ ով են հանրապետական ընտրողները, ինչ սոցիալական տիպարներ են, ինչ սոցիալական խմբեր են, ակտորագրական եւ դեմոգրաֆիկ ինչ խմբերի են պատկանում, դա ոչ հասկանալի է, բայց ես մի բան կա, միջին հանրապետական ընտրողը շատ օրինահարկ վերինաշյանին ու աշխատասեր մարդ է, հիմա կարող են ծաղրել, ասել հետամնացեն, գեղցի են, ինչ ասես ասում է, բայց դրանք շատ աշխատասեր ու ազնիվ մարդիկ են, շատ պարզ, այսպես ծաղրել համակարգում, պարզ բայց կայուն, եւ այն որ հիմա դատերի միջով է անցնում Տրամփը, ես ցտալիս որ ինքը կանանց հանդեպ սենց վերաբերմունք ունի, հարկեր տալը սենց վերաբերմունք ունի, այստեղ խափել է, այստեղ էս է արել, դա չի կարող բացասական ազդեցություն չունենալ այդ ընտրողի վրա։ Եվ ես նայելով ամերիկյան հեռուստալիքները բացի Fox-ից, որը իրեն է աջակցում, այսինքն դա ABC, NBC, CBS, CNN, ես նկատում եմ, որ այդ քարոզը գնում է նրան, որ հանրապետական ընտրողների գոնե մի մասը պարզապես նոյեմբերին չկա ընտրատեղամաս, հիաստապած լինելով Տրամփի կերպարից, որ ինքը անազնիվ մարդ է, ստախոս է, պաթոլոգիկ ինչ-որ անձնավորություն է եւ այլն,
բայց դեմոկրատներին բնականաբար երբեք չեն կար, ես էլ որ ամերիկացի լինեի, ես ինձ էլ դեմոկրատներին քվեարկել շատ դժվար կլիներ, հակեղծ ասած, իրենք չեն քվեարկի, ուրեմն դողը ավելավ է տունը նստեն այդ օր, չգան քվեարկության, իսկ դա կարող է ճակատագրական լինել, այդ 3-5% կարող է լուծել ԱՄՆ նախագահի ճակատագիրը, եւ հիմա ամբողջ ռոպագանդան գնում է դրան, որ եւ հա, ես մի նորություն եմ մոռացա ասել, որ իր թիմակիցներից շատ նախկին թիմակիցներից, որոնք 4 տարի իր հետ աշխատել են, 4 կամ դրա մի մասը, ավելի ու ավելի շատ մարդիկ իրենից դիստանցիա են հայտարարում եւ ասում են մենք Տրամփի հետ գործ ունենք, որտեղ ինչքան գնում էս ՆԱՏՕ-ի օրինակը, ավելի անադեկվատ է դառնում, Բոլտոնը կարելի ասել տրամպիզմի գաղափարախոս, մարդ, որը տրամպիստ էր դեռ Տրամփից առաջ, Տրամփը չգիտեր, որ ինքը քաղաքական գործիչ է դառնալու, ու դա արդեն տրամպիստ էր և լուրջ քաղաքական տեսաբան, ամերիկյան աջ պահպանողական լավագույն այսպես բաներից մեկը, տեսաբաններից մեկը, և որը շատ մոտ էր Տրամպին և իր ադմինիստրացիայի մեջ, հայտարարել է, որ Տրամպը պատրաստ չէ երկրորդ անգամ լինել ԱՄՆ նախագահ, որ դա չարիք կլիներ Ամերիկայի համար, և սա առաջի դեպքը չէ, ես արդեն 4-5 հանրապետականն եմ տեսնում, նույնիսկ գալիս են դատարանում իր դեմ տալիս են ցուցմունք, և ավելին, այն դատավորը, որին ինքն է նշանակել, այսպես կոչված ուկրաինական բան գործով, չէ, իբր թե Բայդենը ներքաշված է Ուկրաինայում կոռուպցիայի դեպքերի, ու այդ նույն դատավորը գործ է հարուցել այն ռուս պարզվեց ինֆորմանտի դեմ, Սմիրնով ազգանունով, հետո՞ կապիտանա թե մայոր, առնվազն FSB-ի, հա, այդ Սմիրնովի, պարզվա, որ ողջ աղբյուրը այդ մի ռուսն է, և հիմա այդ ռուսին ձերպակալելու են կեղծ ցուցմունքների համար, այն դատավորն է հրաման տվել ձերպակալել, որին ինքնանշանակի, այսինքն նույնիսկ էլիտայի այն մասը, որ Տրամփի հետ համագործակցում էր 4 տարի առաջ, ինքը քանի որ անդադար իջնում է ավելի պլեպսի, ավելի ցածր, ավելի պոպուլիստ, ավելի դեմագոգ, աշխատում է դիստանցիա պահել իրենից, այնպես որ այդ առումով նույնիսկ եթե Տրամփը պատկերացնենք, որ կհաղթի, դա պյուրոսյան հաղթանակ է լինելու, որովհետև ողջ ԱՄՆ էլիտան իրականում իր ճնշող մեծամասնությամբ անկախ կուսակցական և աշխարհայացքային պատկանելությունից, պահպանողական թե լիբերալ, դեմոկրատ թե հանրապետական, բացասաբար է իրեն վերաբերվելու, այդպեսի նախագահ, ես կարծում եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմության մեջ չի եղել, հաստատ չի եղել, որտեղ եթե հա, ասենք Աբրահամ Լինկոլնին հարավային նահանգներում դեռ հակացական պատերազմից առաջ ատում էին, բայց դրա փոխարեն հյուսային նահանգներին պաշտում էին, այսինքն էլի այսպես չէր, էլի վերաբերվում, համատեղած չէր, ոնց որ Սերժ Սարգսյանը երկրորդ կադենցիայի ժամանակ, հա, արդեն բոլորը ժամ էին հաշվում, 18-ի պատճառներից մեկը ինչ էր, որ մարդիկ ժամ էին հաշվում, որ պիտի գնա, արդեն ուրախացել էին, որ պիտի գնա, պարզած որ չպիտի գնա, հասկանում ես, և մարդիկ դուրս եկան փողոց դրա համար, որովհետև մտածում են լավ 10 տարի սրան դիմացանք, ու վերջ, չէ, վերջ չի, սկիզբ է, պարզվեց, ու տենց է ավել, ես պաստորեն դա քաղաքական ճգնաժամը նշանակում, ուրսեսի քաղաքական ճգնաժամը Ամերիկայում 19-րդ դարի 60-ական թվականներին ապեկել եղել, որը ցավոք բերեց քաղաքացական պատերազմ, հուսով եմ, որ հիմա այդ աշճան չի լինի, բայց որ կուսակցական համակարգը կփլուզվի, դա մեծ հավանական է, բայց սա 4-5 անգամ է, այս կուսակցական համակարգը որ գոյություն ունի, իրենք կտնցել ասեն party system, իրենք ունեն first, second, third գնումա, եւ այլի երկուսակցական համակարգ կլինի, այլի նույն տիպի, պարզապես որոշակի փոփոխություն եղավ, եւ Ամերիկայում մոտ մի քանի տասնամյակը մեկ այդ գործընթացը գնում է, կարծիքով հիմա նույնը կլինի, վերադառնալով մեր տարածաշրջան, Իրանից ինչ որ տարօրինակ մեսիջներ են գալիս, առաջայացքից նույնիսկ իրարամերժ, ինչ ես նկատում, ինչ ես արձանագրել, ինչ է ուզում մեզ հասկացնել Թեհրանը, Թեհրանը ասում է արեգուտի հետ գործ ունեք, ռուսները թուլանում են, դեռ երբեր 21 թվականին մոտավորապես այդ մեսիջները արդեն գալիս էին, իհարկե այսպես իրանական դիվանագիտության բանով, նախկին դիվանագետներ, լրագրողներ, բան այս տիպի բաներ, մեսիջներ, ռուսները թուլանում է, թողեք մենք գանք լցվենք ռուսների տեղը, այն նիշան, որ բացվում է, մենք գանք, ոչ մեկում մի բերեք, ու
Հաստատ դուք ավելի ապահովու լավ կլինեք 40-րդ, որտեղ մենք ձեզ չենք դավաճանի եւ այլն։ Շատ պարս, ինչպես տեքստ է։ Եվ հնարավոր է, որ հիմա ինչ որ ասել է իր գիզակետի։ Այդքան բան։ Բայց Հայաստանը երկու բան պետք է անի կարևոր։ Մեկը երբեք չշնամանա Իրանի հետ, դրա կարիքը չկա։ Բայց երկրորդը բացատրի, որ մենք ունենք անվտանգության շահեր, մենք շատ լավ տեսել ենք, թե 20 թվականին իրենք ոնց են մեզ պաշտպանել, այդ ամեն ինչը վերջեր սևել, մենք շատ լավ գիտենք, մեզ պետք են այլ երաշխիքներ ու մենք ունենք շահեր, ու մենք մեր շահերը իրագործելու ենք մինչև վերջ։ Բայց եւ երբեք չենք դառնա պլատֆորմ, պլացդարմ Իրանին վնասելու համար, Իրանի վրա արձակելու համար։ Երբեք։ Իրենց վախերը այլ կողմ են, իրենք թող Ադրբեջանի վրա ուշադրություն դարձնեն։ Հայաստանը այդ երկիրը չի լինել։ Այնպես որ, տեսնում ես, Մարա ջան, պետք է դիվանագիտությունը, ճիշտ է, դիվանագիտությունը, հենց դիվանագիտությունը կոչվում, որտեղ պետք է նշճկում, ինչ որ միտեղ ինչ որ բաներ չասես կամ այլաբանական, բայց հիբրիդ պատերազմի ժամանակ պետությունները պետք է հստակ գիծ տանեն, եւ այդ հստակ գիծը բերում է նրան, որ քեզնից պահանջներ էլ չեն դնում ավելորդ, հասկանում են, հա, ուսսենք էս են ասում։ Չնայած վերջ, մեր կառավարությունը, բայց Իրանի հետ էլ է նույն ձևի պահում, ինչ որ եւ Ռուսաստանի է, ինչ որ արեմուտք է, դրա համար մենք ունենք ինչ որ ունենք։ Կարդում եմ երեկվա լայվիս մեկնաբանությունները, եթերի վերջում ուզում եմ մի քիչ զվարճալի նոտայով ավարտենք, մեկը գրել էր, բա ասում է, իր հաղթում ենք ժամանակին 30 հազարանոց քաղաքը, որը որ սեպի պես մխրճված էր, գիտեինք դժվար լոգիստիկա կա, այդ քաղաքից ուկրաինացիների դուրս գալը համարում են ինչպիսի հաղթանակ, որ ասում են, բա ասում է, իր հաղթում ենք, ու պատկերացնում ես մարդկանց հոգեվիճակը, էլի իրանք շատ զվարճալի են ախր։ Ես քեզ լիազորում եմ, մի վրա գցի, ասա, ես չեմ ասում, Հովանեսյան Արմենն ասում հաղթելու է Ուկրաինան, բոլոր հարցերը իրան, ես կպատասխանեմ, Ուկրաինան հաղթելու է, Ռուսաստանը պարտվելու է, դրանում ես ոչ մի կասկած չունի։ Կարևորը, որ Հայաստանը հաղթի եւ նման մարդիկ Հայաստանը, նայեք, Ուկրաինայի հաղթանակը ավտոմատ չի նշանակում Հայաստանի հաղթանակը, բայց Ուկրաինայի պարտությունը ավտոմատ նշանակում է Հայաստանի պարտություն։ Սա պետք է բոլորը պիտի շատ լավ հասկանան։ Հիմա պետք է աշխատանք, որպեսզի Ուկրաինայի հաղթանակը նաև լինի Հայաստանի հաղթանակ։ Այո, այս դա է ուզում։ Մենք էլ շատ անելիք ունենք, բայց եթե Ուկրաինան պարտվեց, մեր որևէ պոտենցիալ չի երիկելու այդ հարցերը լուծելու, մենք չունենք այդ պոտենցիալ։ Մենք այդ բոլոր անելիքներին միշտ պատրաստ ենք սատարել եւ խոսքով եւ գործով, ինչպես միշտ Ուկրաինայի հայերը իրենց հայրենիքի կողքն են նաեւ, եւ գիտես պատերազմի ժամանակ նաեւ նույնիսկ կոնֆերանսներ են անցկացրել Հայաստանում, աջակցել են եւ Արցախայությանը եւ սահմանին կանգնած տղաներին, ինչևէ, այսքանով ավարտենք, բավականին հետարքիր զրույց ստացվեց, չնկատեցի ժամանակը ոնց անցավ, այդ վերջերս անընդհատ եթերները այսպեսին են, չեմ նկատում ինչպես է ժամանակը անցնում, երևի թե թեմաներն են շատ հետարքիր եւ հաճելի կոմպետենտ կարծիքներ լսել։ Շնորհակալ եմ Արմեն քո ժամանակ գտնելու համար, մեր լսարանի համար, միշտ ուրախ ենք քեզ տեսնել, հաջողություն եւ ամենայն բարիք։ Հաջողություն։